Բարև ձեզ, Telegram-ում նախապես միացրեցի Facebook-ից առաջ։ Հիմա հրատաբլուր եկա, որ Երևանում մի քաղաքացի ինքնահրկիզվել է կառավարական առանձնատան առջև, այդ անձին տեղափոխել են հիվանդանոց։ Մենք չգիտենք ով է, մենք չգիտենք ինչի համար է այդ դեպքը եղել, մենք գիտենք, որ բոլորիս նյարդերը արդեն տեղի են տալիս։ Դոբրի վեչեր, ես հատուկ ուզում եմ մի երգով սկսել, որը երբ որ Հունաստանին դրել էին, այսպես ասած, խիստ պատժամիջոցների տակ, սա կրետական երգ է, որը կոչվում է «Ես ուզում եմ հողի վրա պինդ կանգնել, այսքան հարվածներ ուտելուց և վար նետվելուց հետո, ես ուզում եմ «Θέλω να σταθώ στα πόδια μου», ես ուզում եմ ոտքի վրա կանգնեմ»։ Այս լայվը այդ մասին է, այս լայվը քնքուշ չի լինելու, այ անջատեցի, սորի երեխեք ջան, մի վարկյան, ես լինում ասենց բան, մեկ վարկյան։ Այս պահը շատ կարևոր է, տեսնում եմ։ Այսինքն իրանց վրա հոխորտում են, երևի պարակտիչ են անվանում այս մարդկանց։ Բարև ձեզ, բարև մեր ձեզ, ինձ չսիրողներ, հատուկ բարև ձեզ, որովհետև ձեր տերը թաղելու եմ ես այսօր, սատկեք դուք, որ երկու տարի մեր ներվերը կերակ, այդ կոչվում է ինձ չսիրողներ իրանց ընդդիմություն հայտարարածների շարքերից, դուք եք պատճառը, ու Նիկոլի չափ պատճառեք, ու Նիկոլի ձևով պատճառեք, ու Նիկոլին չզիջող պատճառեք, ուտելու եք, այդ ենց, ոտև այս տեղը հասել։ Այդը նաստաթոս տա պոդյամում, Գրեք սկրինշոթ էր ուղարկիք, ու իգրուս կախուս կնայնիք, հանգր չմուրենակիս լայվս ու շադիր կնայիք, հատկապես դոշերը ուրծրած 15 գրազմերի կշած, 15 հազար տղ պարկով կայղած, դավայց է։ Չեմ կարող թույլ տալ այս տեղի ունենա երկի մեջ է ասում, պետքա ոտքի վրա կանգնեմ ու մտնեմ այս պարի մեջ։ Ես իմ բերդ պարը պարելու եմ։ Կաստում շլվար, ընդիմություն, այս հայացքը մե վլեպի սպուսը վլեպո, այդ այնց։
εξετάσει την τι πάνε αυτοί οι άνθρωποι. Ασχολείστε μόνο πώ θα εξυπηρετήσετε το συμβαίνω. Τίποτα άλλο. Πώ θα εξυπηρετήσετε το συμβαίνω. Σα καταλάβω όμω. Σα καταλάβω. Da. Voilà. Բարև ձեզ, ինչպես եք, հազարվարի, բարի երեկո, հետևում եմ բոլոր իրադարձություններին, ինչ լավա, որ ցուցահանդես ունեմ մոտայնց, ես կարողանում եմ ինչ-որ եսպես այլ պրիզմայից տեսնել, կտրվել երբեք, ներել երբեք, բաներ կա, որ չի կարելի ներել. Եվ այդ մեկ բանը չորտը ֆանարիկն է, այս երկու տարին ինչ անում եք, ինքը վեպ է, վերնագիրը ֆանարիկ. Ֆանարիկ են խաղացնում, վայ նայի, պտիչկայ այս, անդես թրչուն է թռնելու, հեսա տենց կնկարենք ձեզ, ժպտացեք. Երկու տարի շարունակ է, ավելի չէ, երկու տարի, նոյեմբերի 9-ից հետո 2020 թվականից ի վեր, ամեն օր. Հետո այդ օրվանից ի վեր, երբ որ որոշեցիք, որ ընտրությունների գնալը նրա հետ, ում անվանում եք Դավաճան, is a brilliant idea, բրենտի գաղափար է, ասաց անգլիացիների, ամեն օր գրեթե, մեր կյանքը վերածվել է, ինչ-որ այսպես դեժավյուի, ինչ-որ մենք փորձում ենք խորը ամնեզիայից տառապող պացիենտին, ամեն առավոտ, երբ որ սկսվում է օրը, հիշեցնել, թե ով է ինքը, ինչի համար է կյանքի կոչված, ինչ պետք է անի նա, ով իրեն անվանում է, ես դիտխոսային ընդդիմություն եմ, եթե անցել է արդեն երկու տարի, և քո ամբողջ հուշկու հանրահավաքը, կրկնում է նույն անիմաստ ճարերը առանց որևէ գործողության շնչի անգամ, կոմատոզ վիճակում. Դուք ինչ իրավունք ունեք, այսօր նստել, մի հատ են որ ծիպը ձեր 35 ռոպեանոց ճարը հերիք չեր իշխանջան այդ հանրահավաքին, մի հատ էլ այսօր ծենց ուզում ես դաբիվատան ես մեսա, ես ես տեքստ ես գրել. Մենք ամենիս եղեր ձեզի թշնամի ենք, ամենիս պարակդիչ ենք, մեկը սայրենիք չի սիրեր։ Դուք գես ժամ մեզի չբատ մեկն է, երկու ամիսը մեկ հաջախականության, որ խիստը սպաղված եք մանտադունի գսելով։ Պարլամանը շատ ձեզմ է, ասանք ներկայություն կբահանչի, մեծ չանք կբահանչի։ Մենք ձեր օրագարկի վերջին մասին ենք, ադեն է ադեն երկու ամիսը մեկ գիշեք հանրահավաքը մգնեք կոր։ Արև մտա այրենք խոսիմ, որով էդև հարկելի թաշնակցություն։ Տիստո դյալո, ացենքում նստացներ, տիստո դյալո։ Սե տի ալի գլոսը նասս միլամ է։ Ուտեք ջղայնիք դնողներ, ուտեք ես ամեն ինչը, ուտեք գնացեք երաբլորում ծամեք կերեք էդ դրոշները, աննասունի վաստակներ, դուք ժամանակ ունեք գա կուսակցական կայֆեր վարեք ստեղ, մեր հավակը կուսակցական չէ, բայց ամբողջ, հերթով թվարկելու եմ, արի ճաշնակցության գվայել է, դեմքերեն մխոսիմ, կորձեն մխոսիմ, ներկայության ծևը մխոսիմ, որև է դեղ ասկանանորագություն, ինգզինքնիտ գտուլադրեք, ինչպես որ Հայաստանի մեջ կլա, ո, ծզի իրավունք չունեք պան մը ասելու, անարադ, 140 դարվակինի եղեր չեն գնար համեն պողոքիլ, կացաղ տարցեր է սավի, մեր կործը ոչ ծեզի ինչ գիտնավ ինչ անվանելն է ասանգանանք, ամնեզյա ունեցող հիվանդիմը բես ամեն արդուգ արդյունակ Հայաստանի մեջ, և մենք հալը ստիպված
գլանք ամնեզիայում դարաբողին արդվն է իրի գոն հիշեցնել ինչ սր է հայ հեղափոխական դաշնացություն ասավի մեջտեղին պարը Նիկոլի Նիչևանին արդակնոցը լեցուցած եք, չունը չեք կաշած, վրան ջահի չկա բերե։ Ջիշտ թուրքի քիթին վայել պուրմունք դարածող ջահի չմնե։ Եվ ամենիս հոնգը խորտակվինք, ամենիս գուզեքը սպյուր կաբրեք, ձեր մեջի մասոններն ալ, որ արևը եղեր, արևմուտքեն պիտի ծակի, ես շուկը լուխներ, հետույք էդ պիտի ծակի արևը։ Ասի ով որ գիտե, ով որ պետք է անիկա գհասկնե ինչ գսեմ։ Քիչի գալը սպասենք, հետը քիչ մը փանակցենք, քիչ ալը սպասենք, ասոր հետ քիչ մը փանակցենք, ասի սպասենք, անի ինչ ինչին կսպասենք։ Ես եկել եմ անելու, ով որ գրում եք եք դու կարեք քեզ եմ անելու այս անգամ դամ, քեզ եմ անելու, մեկը ստեղ սենց կոմենտ գրի, ձր տիրու մայրիկը անարժաններ։ Դուք եկեք արեք հարգելիս, եթե ես կեզ հարգելի եմ, տենց եզություն մի գրի, ես որ բապշը ձր հավեսները չունեմ։ Ես չեմ գալի կառավարեմ աննասուն, գնացիս դու Արմեն Խաչատուրի պիպոյան, գնացի պիպո եղար ստուցերը, delete comment։ Մի հատ է դու գրի գնալու ես գրող ու ջանջանդամ, այսես բերան ես կկապես, այսես կնստես տեղ։ Կամ էլ հենց ինքդ, որ սենց որ վիրավորվում եք շալվար հակնողներ, որ ես սենց եմ խոսում, հենց հիմա բլոքվի էջիցս ռադդ քաշի գնա, մեկս թե տենց բան չգրի, կամ է կնստես սաղ լայվերս կնես։ Են սաղ լայվերս են, որ են մի ցույցեր են, որ վերջնական, վճռական, այս անգամ մեր պայքարի վերջնական փուլի սկզբի մեջտեղի վերջի սկիզբն է լինելու։ Ընտո մայ գադ ես այս ամնեզիայի մեջ ընկած հիվանդը հանրահավաքի մեջ լսվում է։ Այս հանրահավաքը տարբեր հանրահավաք է, մեկ կուսակցական չէ, առանց դու ես ու քո ամեն ինչնը ռադ եղար ստուց։ Արեք, քանի Նիկոլը երկրումը արայեք, այդ արա բառը արժանի չեք նույնիսկ, որ ձեր հասցեին հնչեցի, այդ սուրբ բառը, այդ հայը մտածել է արայով իր արայ, սենց հայի հոյանք տա, որ աստծու կողմից ընդունելի լինի, այդ կոմպլիմենտ տա քեզ։ Կուսակցական չի, բեմի ամբողջ դիզայնը կուսակցական, կուսակցական չի, նույն մարդը կոնֆերանսի է, թամադա սարքեք, այդ տղու դեմը մի շիշի գինի դրեք, ես բերանը չորանում ա։ Դուք հասկանում եք, որ սենց ամենապարս, ոնց ասեմ, առաջին կուրս սովորող քաղ տեխնոլոգը, ոչ թե մարքետոլոգ, ինչպես անիել, որ մեր պրկիչը, իմինը մեր պրկիչը, այն նովն բտաուրը պրկիչ, գա իշխանության ձեր տիրոշ մայրիկը, այլ նորմալ քաղ տեխնոլոգը ձեզ կասի, երեխեք, ձեր ձայնը ասոցացվում ա ոչինչ չանելու հետ, այդ հոգեբանական արդեն էլեմենտա, և դրա պատասխանատուն դուք եք։ Մենք չենք ուզեցել, որ դուք այս աստիճան պրավայլնի լինեք, մենք ես եմ, որ մինչև վերջ եմ, որ սենց ամեն կերպ, միտոշտը ոչ թե հավատում է, որ դուք միասնական իվ այլին, ես ամեն կերպ եմ ձեզ աջակցել։ Իշխան ջան, այս տեքստերը, որ գրում ես, քանի անգամ եմ ասել, կազմակերպեք, գանք, միայն ես չէ, անունները նշեմ, որ մեզ ասում եք, այո, եկեք, մենք կգնանք, կնստենք, կքննարկենք, որնա ճիշտ ձևերը եւ այլն, ու հետո անհետանում էիք, չէ՞։ Որտեւ կուսակցական ա ձեր մտածելակերպը։ Նեղ քաղաքական շահերի մտածելակերպը ձեր մտածելակերպը, որին մենք ոչինչով պարտք չենք, ես քեզ ոչինչ պարտք չեմ, ոչ է քո կուսակցությանը, որևէ բան պարտք չեմ։ Արդեն իսկ որ բեմ եք բարձրանում և ասում եք սա կուսակցական չէ, նշանակում է մնացած բոլորը եղել են կուսակցական, թե բեմի բարձրանում են բացառապես քեզ որպես առաջնորդի ենթարկվողները։ Ես չեմ լսել, դատապարտեք մարդկանց, ովքեր ինպես մարդուն, ասում են նա քո առաջնորդն է, պիտի ենթարկվես։ Ինչի՞ ենթարկվեմ, ասել ես գնա խփի, չեմ խփել, ասել ես գնաք վերցնեք շենքը, չեմ վերցրել, չէ, ասել ես մի վերցրու շենքը։ Մենք էքսցեսներ չենք ուզում, ես
Աթենքը, իմ նկարչությունը, իմ երեխաները, իմ կյանքը, իմ ամեն ինչը մի կողմ դրել, եկել հասել է Երևան, իշխան ջան, որ դու արտգործ նախարարության լոբիում մի հատ Արցախի դրոշ տնգե, ես դրա համար եմ ծնվել։ Ինպես սփյուռքահայրը ինձ տեսնելով, կոչս լսելով, վեր են կենում գալիս են։ Որ օրն է, որ ժամն է, սա որ մայրը պիտի լացնենք, ասեք մեզի որ ժամն է, աղա, այդ քեզ ենթարկվողներից մեկը, որ իր արևին ինձը պտի տենցելի ռուլի տաներ, գանյա տաներ իր արևին, իրան թվում է Երևանի կաֆեներում նստած աղջիկներից է, էլ ինչ որը տենց տեսել, մա, գրնալալ դասորեն, գրնալալ երկու շաբաթ է, գրնալալ երկու ամիս, գրնալալ չորս ամիս են, Ժորժը մեզ ինչ շատ եք, բայց քիչ եք, 4 ամիս, դուք որ դեռ եք ցրցան տվել, թե որ կարեք այդ մայիսից մինչև հունիս, ֆանարիկ եք խաղացնում, գոռում եք Նիկոլ չկա, հիմա Նիկոլ կա թե չկա, ինչի համար եք հավաքվել են օրը, օ, Արցախին պատասխան հանրա հավաք, որին դուք օպերատիվ եք արձագանքել, Աթենքի պիրո, նորեն կհարցնեմ, ξανά, την ίδια ερώτηση, τι στο διάολο κάνετε μέσα στην Αρμενία, τι στο διάολο. Դրան մի պատասխանեք, էդ ռադարը գնացելա, մի պատասխանեք. Ասանք ցույց են Աթենքի մեջ տեսած եք, Լիբանանի մեջ ասանք ցույց տեսած եք. Դուք ուր աստեսակ ծույց գնեք, որ որ ասինք իպի ձախիք, որ ծեր գուսակցությանը վայել ծույց է։ Դուք երբ դախմներու և փողկապներու մեծ սիրահարներ տարցակ և մեծ էգրամներու վրան մեծ գոչերը գրված։ Երբ ասիգա աս երևույթը հոյիտային մեջտեղի իդարը երբ գերավ ասիգա։ Լուրմը ունի կա տևը ուրդեղի կտնամատ պարը գերած է։ Ինչ որը լա, մեզի գսեք, ջանիկ, դու բեմը ելեր, միկրավոնը արեր, գսես կոր, ես գվորոշեմ, ով բիդի խոսի, ես բիդի որոշեմ, ինչպես բիդի ասցույցը, լա, ես բիդի դանեմ, աս փողոց են, ատ փողոց բիդիկ, ամեն, կարի դարի, երկու դարի է, Հայաստանի ժողովուրդը սփյուռքնալ հետը գլուխնիս ասանք հանկիս չներ գտրին գճամփորդենք Հայաստան։ Մեկ հատ քարագուսի մը ձեր է ձեր գուսակցությունը քաղաքի մեջտեղը, անան գիր հատ քարագուսին գքալեն կոր, ամեն իր գունգ ելենք ժողովուրդը, գհասկնակ, ծույցի մեջ դիգինները իրարու հետ հերացայներու մեջի ապլիկեշնը գհամեմադեն գոր, առողջության, գսեն գոր աս ապլիկեշնը ավելի ավոր գաշխտե ադ ապլիկեշն են, ասոր մեջ եղեր աս հերացայնին մեջ են ապլիկեշնը առողջության, սիրդի զարգերը և կայլերը մարդուն առած ավելի շիդակ գհամրե և ավելի շիդակ առողջական դեյթագուդագոր։ Մարդիկ ատկան որ կալած են, գսեք որ ջիմ գերթան գոր, ինչ աղվոր գսեք գոր, 10 կիլոն արցանք, 15 կիլոն արցանք, մի հարանալու համար եկած ենք, ես եկած եմ, որ ձեր գուսակցության ներգայությությի արտգործ նախարարության լոբի մեջ դրոշմը պիտի տնե, ինձ իա պիտի հերացայինի լույսը վարիր մարիր և ասորով կործը ավարտված է, և իմ կալս չի պավեր, քեշ է, հերիք չէ, չի պավեր, ինքը անանք երազանք, ինքը մինակ անանք որոշած է, չեմք է ով որոշած է, իրենք թող որոշին ով որոշած է, մենք պան մեսենք է, ով մեզի պան մգսենք, է որում միրիս եմ, նոր են ելան, պեմի վրասին, մենք ենք տիտ խոսավորոն դիմությունը, ծիպը մե� Այդ տիտխոսը ես իմ ձայնով կեզ եմ տվել, կաղաքացիները իրանց ձայներով կեզ եմ տվել, դեմ լինելով ընդրության գաղափարին, ոչ թե որով հետև կո աչքի բերևը ունկ կամ ենք ես պրիզնակ չեն գալի չենք սիրում Էսյանեյան, այլ որով հետև եթե դու մեկին այսօր անվանել ես դավաճան, դու իր հետ վաղը չպետք է գնաս ոչ միայն ընտրության, դու իր հետ հաց չպետք է ուտես, նա քեզ հավասար չէ,
Եվ դա մեր երազական կամ ռադիկալ գաղափարախոսությունը չի, դա common sense, դա նաե ինչով ապրում է այս աշխարհը։ Դա այն սկզբունքներից է, որի վրա հիմնադրվում են պետությունները։ Ես քեզ ասում եմ, ախպեր ջան, էլի եղի տիտղոսավոր ընդդիմություն, գլխուս վրան դե ունես, հաջիս։ Բայց ամենեն հիմնարար սկզբունքները իմ պետության գազմավորման, հաջիս հարկե, տուն պետք է հարկես ասի։ Ես չպետք է արդվենե իրիգուն զինվորի պես գնա, մեմ նայեմ Նիկոլը, որ հողը որտեղ ձախեց, քանի նորեն այս ավակ մեր ցուց դարավ, թաղեցմը, չթաղեցմը, մեմ նա ցեզի զինվորություն գնենք, որ ցեզի հիշեցնենք, Թավաջանի հետ չլար ընդրության երթալ, Թավաջանին խոսքին չլար հավատարիմ ըլլալ կամ մտի գնել, չլար Թավաջանի գազմած ստեղծած օրագարքին համեմատ գազմագերբել ծեր ընտիմատի շարժումը չլար ասպաները։ Աս բարձ ճշմարտությունները հիմնարար, որ մի միայն գզոհապերեք, քանի որ հայաստանյան ամենեն աբիգար տրադիցիոնները, ամենեն աբիգար, ամենեն սխալ, նեղ մտածելագերբ, անձնական շահի մտածելագերբի հետևանքով, մեկը մյուսին դագեն քիտեն աթորմը բաշտոնը կողնալու նպատակով, մեզի ամենուս վաճառքի հանածեն, և մենք եղեր պիտ լրենք։ Այսօր ծեր գուսակցության ներկայությունը չի Հայաստանին մեջ, ատքան որ սխալ կործած է, որ մեկ հատ ներողություն մը պիտի խնդրե, և ելա այդ պեմեն ինչն այլը վսկպավ է, դա ուրիշ ձեմ պիտի խոսի։ Մեմ հայ առաքելական եկեղեցի գցի դեպ, շատ կարևոր էր աս հանրահավաքին, դեր հայրը մը խոսեցավ, ախ, դոքսը սեոսեոս, վերջնալ աստված պահապան մեր երկրին, նո ջանիկս աստված քեզի տիտղոսավոր ընդդիմություն դրած է, որ դու պահապանություն անես, դու պիտի ունես սավի, հասկացան գա օրինանք աշխարհից վրա, բլա բլա բլա, քյանսել ունեիք հոն պեմի վրա, մեկ հատ պատերակ մը արեք վերջանանք, դու ունենիս երթանք այլևս։ Գեսեք քանեցա դի Պակիստանը, բացի Պակիստանը կտիդեմ ինչ աղվոր մարդիկ ցույց անրա ավակ մայրը թաղին, իրենց բանագինալ գենշտաբինալ մայրը թաղին։ Իմ երգիրս խելոք, խելոք, ասանք պիսիգի պես ասեմ կկալենք, ասիկա գուսակցական չէ, գուսակցության ֆորմատը, նույն ձևով, նույն դեմքերը, նույն ծայները, նույն եզի հայվան ճառերը, հորսալև, միաչում, ճար, որ չի ասում ես ինչի եմ ատեղ, մարդը չի եկել ցույցին, որ կես թիվ ապա, ինքը թիվ չի, ինքը գործողություն է, մարդը գործողություն է, ու նույն կտերը, մենք պետք է ճիշտ դնենք ռեսուրսը այնպես, որպեսի այդ ռեսուրսը, որը պետք է օգտագործվի այն բանի համար, որը մենք իբր թե ուզում ենք անենք, ու դուք ամեն օր մեզ հիշացնում եք, ինչ եք հիշացնում, չենք հասկանում, բայց մենք մեկը միևնույնն է անելու ենք, չգիտենք երբ, իրենք երբ են ասում, ասում են վաղ թե ուշ, ես այսինց ականջս սրած, մասնագետ մարդ եմ, ես գիտեմ, ես տեքստերը կարդալուց, բան ես տեսնում եմ, ասենք ես կողմի արգումենտացիան, ես կողմի արգումենտացիան, գոնե հասկանանք դատարանը ինչ վճիրա կայացնելու, այն մեխային բաներն են, երբ, երբ ա լինելու, այն ինչը որ դաժե իրանք անունը չեն տալիս, երբ, երբ, վաղ թե ուշ, հիմա վաղ թե ուշ, երբ ա լինելու, օր ժամ, այդ մեկ, այդ արդեն բան է, էլի, impossible-ի կատեգորիայից է, այն արդարացումների, excuse-ների, ոչ թե ինչու և ինչպես պետք է անենք, որ դրա մաման են բանից, նել, ինչ էր պետք չէ անենք, նու, նիզյա, նիզյա, ձվեր չենք շպրտում, աթար չենք թապում, ոչ մի բան չենք անում, կուսակցական չենք, օրթաղական չենք, ձեր օրթաղ թայֆուն հենա կանգնել է բեմի վրա, Տեր Բագրատ եմ բերե, բան չես կարա ասես, Տեր հայրա, օ մայ գադ, չի կարելի Տեր հայրին ասա, օ մայ գադ, Նիզյա, Նիզյա, ասում ես լավ, գոնե ես մարդը մի հատ կոնկրետ բան կասի, լսում, լսում ես, անես դրամատիկ պաուզաներ, անես մի հատ չի գիտեմ ինչ, մի հատ սենց, մի հատ աչ, մի հատ ձախ, ես ինչ չի վիճակա, մանուկների ացի տուն Տեր հայրը, Եվ ես հարցրեցի փոքրիկ չգիտեմ ինչին, եվ ես հարցրեցի փոքրիկ են ինչին, եվ ես հարցրեցի փոքրիկ, ա, աստված ես ցիտում, երեխա ես ցիտում ու սենց, Եվրոպայում օրենսդրություն կա, ասում է չի կարելի ռեկլամաներում, չի կարելի երեխեքին օգտագործել եւ այն, չի կարելի,
Չի կարելի գալ ինձ քարոզելեն, ինչ որ ես 4 տարի ձեզ եմ բացատրում։ Ընդ որում այդ ձեր նշածը ինքը լավ է Նիկոլաս իրել։ Այդ բեմից խոսացող երեխաներ ցիտող կերպարը։ Նիկոլասը ատարել, Նիկոլի կնոջն է ատարել, Նիկոլի կնոջ ֆոնդում աշխատել, ու ես բերել բեմ հանել։ Տաշնակցություն լուրջ ունի՞ք, որուն գբերեք, կամ դուք ալ այն ադեն Նիկոլին պերաձեք։ Չէ գնար գոր Նիկոլեն զադվիլ։ Գուցե մեմը սավի ամուսնալուծվեք այդ մարդեն, վերջի ելե գսեք, որ իրեն թեմը բան գնեք կոր, ասի ձերքով ինչ կիչ գիտեմ սեր և ադելություն, ասենք սիրավեպ մնե, չավարդվիր, Նիկոլին շատ գսիրեք գոր։ Նիկոլ իշխանության պերած, Նիկոլին սիրած, Նիկոլին և Նիկոլին գնոջ հետ աշխատած մարդը, եղեր հոմիլ գենա, ասանք ծայնով, գիտես, ասենք ինքը բան հակած ինք հոգևորականը, և ինձի պիտի պատմե իմ պատմածը, հորից սարևարը, ոչ չպտի խոսամ, տերտեր ընդրեմ, բաննա էլի իրանց, բանը, ինչ են ասում էտ, բուլինի պրաբիվայմը ժիլետնա, բրոնյա ժիլետա, եկեղեցին բրոնյա ժիլետա, մեկը հելավ երեխացիտեց, են մեկը հելավ երեխացիտեց, ուսախ, ընդիմությանը պետք չի քննադատել, մենք ընդունում ենք առուցողական քննադատները, մենք արել ենք սխալների ուղում, օքեյ, իգզև այս սխալների ուղում, եթե բոլորը նույն, ճառը, մարդը, դեմքը, ձևը, ֆոր, everything is the same, ուր է քո սխալի ուղումը, ա, this time, այս անգամ, մենք ֆանարիկ չունենք, no, մենք ունենք բույսյուն, cute, բան, չէ, սկզում մենք ասում ենք, հուշկու ակցիա ենք անելու կառավարության շենքի առջև, որ սենց Սպասում եմ, ակցիան եմ սպասում, I'm waiting, Պակիստան եմ նայում, ֆրում եմ Հայաստան եմ նայում, Պակիստան եմ ֆրում, Պակիստան կոնկրետ պաժարներա, այդ շատ հավես վարժություն ա կստացի, ընտիր վարժությունը, բացում ես, Պակիստանում պաժարը բոյ է բոյ գենշտաբի պետի առանձնատան 4 կողմը, որ ոչ մեկ դուրս չգա, ոչ մեկ չմտնի, տոյս մարդկային շղթանել հերիք չի էլի, Հայաստանում այդ մարդիկ, չգիտեմ քանի անգամ մեզ հարվածեցին, մենք թևածեցինք, Նունեի երգը, չգիտեմ, ես 10 անգամ եմ լսել, Զարթնի լաորեցին Նունեի երգը, հետո էլ ինչ երգեր, 2000 երկար հատել էր նորություն, օքեյ, սպասում եմ, հասնում ենք կառավարության շենքի առջև, and surprise, ինչ ակցիա ենք տեսնում, մարդիկ բռնել են, A4 չափի թղթեր, վրան դրված է փոքրատարերով, խաղաղության պայմանագիր չակերտների մեջ, իսկ տակը բոլորը մեծատարերով գրված է կապիտուլացիա։ Ու իրանք սաղ այդ թղթերը դնում են այսպես մի հատ փուճուրիկ կառավարական շենքից, եկե բաբաթին դիստանցիա Էսկոմ, դնում են բոլորը այնտեղ, գալիս է Գեղան Մանուկյանը հերոսաբար սպիչկայով այրում է այդ թղթերի հավաքը։ Ու ես հիշում եմ Աթենքի դաշնակցության ցույցը խոսքի թուրքական դեսպանատան դեմ։ Երեխեք, կարենք, չէ՞, Աթենքում պրոստը թուրք, մենք դատապարտում ենք ցեղասպանությունը, թուրքական դեսպանատանի շատ հեռու փոքրիկ թղթերով տենց էլի։ Ու գլավնը ես պետք հալնեմ էկրանի մեջ, այո։ Ես երեք երեխայում ունեցել, սփյուրքում մեծ ծուցած երևն թուրքը դեսնե եւ ասե, օ, հայ մայրերը այլևս A4 չափի թուղթեր գայրեն գոր եւ մեր գդարած ցեղասպանությունը գտատաբարդեն։ Գեցիր մեկա շատ մեծ արագությամբ ճանչնամ սավի ցեղասպանությունը, շատ ամոթ բաներածեմ։ Չէ, որ տղամարդիկ կոնկրետ գնում են ոստիկանական շղթան պատրում են հույների հույները, զինված են ոչ չասեմ որտեղ։ Սաղ զենքա։ Շղթան խախտում են, գնում սկսում են դեսպանատան դռների խփել, դեսպանատան դռների վրա բաներա քաշած, ճաղեր, երկաթներ, ես քաշած, որ ոչ մեկ չմտնի։ Սխալ ցույց կնեն գոր Աթենքի մեջ։ Բլեման ասա քաղաքագրթության սահմանադրականության ովևէ նշուլ չի գա, շատ սխալ ցույցեր կնեն գոր։ Սպասում եմ այդ ակցիային, ասա A4 չափի, причём ուզում եմ սքրինշոթը վերցնեմ, որ հիշեմ, որ ստե կրակա եղել։ Մինչև փորձեցի ես ես YouTube ես ես կնոպկեն սխմը վերցնում, կրակը այ այսքան էր, իչև այսքան։ Ու իմ սքրինշոթի մեջ, ինքսենց այդ սքրինշոթի մեջ, ինքսենց վերևից մի ասես դեղին, ինչոր լույսոտ, ես շուտ պալոսկա է գնում, վսյո։ Դա կոչվում ա ակցիա, հուշկում։ Ոչ աշխատանքային օր, ոչ մեկ չկա անդեղ։
Ինչ է անում քեմալական պայմանագիրը? Ծառատնգում։ Դաշնակցություն։ Յանի Թալիաթինը լասանք ոչնչացնելու ըլայք, ինքը կաֆե երթար, դուք երթայք օպերա իրեն փնտրեիք, ինքը օպերա երթար, դուք երթայք, ինչ գիտնամ, ֆուտբոլի դաշտը իրեն փնտրեիք, ինքը ֆուտբոլ դիդելու երթա, դուք երթայք ցիարշավարան, ասանք։ 100 դարի մը, իշտե։ Այս թղթերը վառում են։ Իշխան ջան, դու ասում ես բեմից, մինչև այդ հուշկու ակցիան, ասում ես այդ հուշկու ակցիան անելու եք, այդ բաբշի խնդալի է, հուշկու ակցիան անելուց հետո գալու եք Ֆրանսիայի հրապարակ, իմ համար եթե լինելու է հուշկու ակցիա, այդ այդքան է գարանտիա չի, որ Ֆրանսիայի հրապարակը վերադառնալու, ինչ-ինչ, չոր հուշկու նշանակում չոր հուշկու բան պետք անի, էլի, գալյան, ոնդեղ ասում ես, ինչ ասեցիր, կարևոր հայտարարություն ունենք միասին ընդունելու, որ տեքստա ինչ-որ, որը գրվել է ինչ-որ մի տեղ, ուղղակի հրապարակում կանգնած մարդիկ դառնալու են այդ ինչ-որ տեղ գրված թղթի հետ, թղթի համար, թղթում գրվածի, թղթի վրա գրվածի բովանդակության համար, հավասարապես պարտավորվածություն կրողներ։ Կրկնում եմ Աթենքի հայ դաշնակցության բյուրո, տիստո դիաոլո հինը դա պերա։ Αυτό λέγεται δασνακτσουτσιούν σοβαρά. Δασνακτσουτσιούν, να. Μαρτίκ γάλισε νερά παράκ, τσαν τσαγαπάτς. Շատ հարգարժան Գուրգեն Մելիքյանը ասում է խոսք, հայտարարություն, բանակցորդ պետք է փոխվի, իշխանապողությունը, իշխանապողությունից հետո այլ կեր պետք է խոսվի։ Ես հայտարարություններ ստեղ-ընդեղ չեմ գրում, հետո ասում միասին կընդունենք այս հայտարարությունը, բայց ես 4 տարի է դա եմ ասում։ Հիմա ես կարամ նույնիսկ Ամերիկայում լինենք, ասա այդ copyright-ի բաբշե իրավունքները ինձ են պատկանում, ու տենց իմ նման տենց մատերի վրա հաշվող մի քանի տեսակի, ում ձեր շարքերից, այդ այդ դաշինքի շարքերից, դուք 24-7 ռեժիմով աշխատող թիմ ունեք, որի իմ ամեն ինչին հետևի, այդ մարդկանց ամեն ինչին հետևի, մենք երբ որ այս այս շիտակ խոսքով ձեզ դիմում ենք, այ առավաղ առավոտ կտեսնեք, դուրս գան գրեն, որ ես ինչ եմ, մի շիկե ագենտ, Վատիկանի չգիտեմ ինչ, Ռոմի պապի եսիմ ինչ, հա ես ինչ են, հա իրանքիս դիագնոզներ են գրում, իրանքին ծանուններ են կպցնում, չի որ միայն մեկ պրկիչ կա մեր երկրում, միայն նա է ճիշտ խելացի գրագետ, մնացած սաղս, հոգեկան խախտված, Միշիկի ագենտ, Վատիկանի սպասարկու, Սորոսի ագենտ ու չգիտեմ ինչ, չգիտեմ ինչի դուք չեք ասում, որ ես կարող եմ Մոսադի ագենտ լինեմ, Միշեստի ագենտ լինեմ, ես արդեն վիրավորվում եմ, որ դուք ինձ ծրու, գրու, Սորոս, ամեն ինչ, ամեն ինչ, ամեն ինչ, մեկ էլ դուք ձեր պակազանյաներում, ցուցմունքներում այնտեղ շփոթվում եք, որովհետև դուք մի կողմից ինձ ինչ-որ դիագնոզներ եք դնում, մյուս կողմից ասում եք, որ ես ծրուի ագենտ եմ, և ԿԳԲ-ի, և ԳՌՈ-ի, ես չեմ կարծում, որ այդ կառույցներում ձեր նշանակած դիագնոզներով մարդկանց ընդունում են։ Իշխան ջան, իմ պես մարդու հետ, ում հետ դուք դաշինքի մեջ եք, այտենց են վարվել, իտոշտո 2 տարի, նույնիսկ պատերազմից առաջ։ Ես քո այսօրվա գրած տեքստին, ինչ անեմ, ես ունեմ ստեղ պատրաստ, տես անձեռոցիկների տուփ, չեմ կարում լաց, չեմ կարում կարեկցեմ լաց, ինչ ես ուզում անեմ, լաց եմ, նստեմ միասին աղոթենք, ասաց Վովա Գասպարյանի, չեմ կարա, որովհետև քո բերած տեր հայրը բեմի վրա Նիկոլի հետ համագործակցել է, չեմ կարա, ես գեոքաղաքական վերլուծաբան եմ, ի սկզբանե տեսել եմ չափանիշները, ասել եմ, որ սենց-սենց բաներ ա լինելու, տեր հայրը, ով տեր հայրը, երբ որ սատանակա քաղաքում, ասում է սատանակա քաղաքում, չի ասում, սատանա ջան, ոնց կարամ նենց անեմ, կնգատ ֆոնդի հետ համագործակցեմ, ու իշխանությունը այդ էլեմենտները օգտագործի, վրեքները զղժամ, մեր վրա ղժա, իմ հոմենակ իրա վրա չի խժում, ինքը այդքան չկա հասկանա, որ ինքը այդքան չկա, ինքը չպետք է անդեղ խոսա, ու չպետք է կեղծ Ստանիսլավսկին հետ տալու որակի, ինչ-որ դրամատիկ պաուզաներ վերցնի, բան սենց, պարքաստո, շատ խելամիտ, գրագետ, հոգևոր հայրերի, ընդվորում ոչ մեն հայ առաքելական եկեղեցու, բախտը շատ շրայլ է գտնվել ինձ հետ, ես հանդիպել եմ,
թե իսլամական համայնքներում, թե ուղափար, թե հայ կաթոլիկ, թե հայ առաքելական, այդ համայնքում էլ վսյո կա կուլուդի, կեղծը կեղծը, ճիշտը ճիշտը, դու բերել ես, դրել ես մի բան, ուզում ես իսկ ծախես որպես ազգային ազատագրական, ու դուք այդ բառից կստացի ազգային ազատագրականից էլ եք հրաժարվել, դուք ընդամենը դիմադրություն եք ցույց տալիս թրքացման, իսկ իմ երկիրը թրքանում է, ես ամեն օր արթնանում բացատրում եմ, ինչ է անում Թուրքիան, ինչպես է անում Թուրքիան, ինչպիսի գործողություններով, ինչ է անում մյուսը, ինչ է անում մյուսը, ես տալիս եմ բոլոր պարամետրերը, որոնք պահանջում են այնպիսի գործողություններ, որի մեջ չկան նման թատրոններ, անկեղծ, անողոք, աննահանջ, ազգային ազատագրական պայքար պահանջող իրավիճակ է իմ երկրում, ձեր հանցավոր անգործության հետևանքով այդ իրավիճակը գնալով մեր դիրքերը շատ ավելի է թուլացրել, մեզ դարձրել է ծաղրի առարկա։ Ուրեմն դուք չպետք է լինեք այն մարդիկ, ովքեր կանգնեն բեմի վրա և ինձ պատմեն, ինչպես մենք դարձանք ծաղրի առարկա։ Եվ որ ձեզ շատ նորմալ ամեն կերպ աջակցելով ձեր շարքերից կրկնում եմ 24-7 ռեժիմով հատուկ աշխատող, որ այդ ընթացքում, քանի դուք օգտվում եք ինպես մարդկանց, լրիվ սենց, սրտանց տրված ամեն ինչից, հանկարծ ու մեր ռեյտինգը չաճի ու մեր հասցեին, ինչ անասունություններ ասես չեք գրում։ Ձեր նույն երկիր մեդիայի էջերում Աննա Աբրահամյան չի նշվել 4 տարի է։ Աննա Աբրահամյանի մտքեր, ուղղվածություններ եւ այլն վերցրել, ադապտացրել եք, բայց սիբիա կուսակցականացրել եք, նոր անուններ եք ստեղծել, ձեր թայֆեքից, երբեմն անգամ ձեր ընտանիքներից, հանեքցել եք Մեյդան, բայց ինպես մարդը ընդեղ չի նշվում, ես ոնց որ չկամ, չեմ ծնվել, ես երբեք գոյություն չեմ ունեցել, ես պետքա ձեզ հարգեմ, ես քո գրած տեքստը պետքա վերցնեմ եւ կրկին վերգտնեմ իմ հավատը ձեր մեջ, որ ոչ մի կոնկրետ բան չես հնչեցնում, դու ինչ չես ասում, երբ, որտեղ, ինչ, ով, ինչպես, դու չես ասում, դու նեղանում ես, դու ասում ես վաղ թե ուշ, դու ասում ես ես կարևոր հայտարություն ունեմ, միասին անենք, ընդունենք, գալիս Գուրգեն Մելիքյանը ինչ որ մի բան է ասում, որովհետեւ քո դեմքով հայտարությունները մենք գիտենք, որը տենց մնալու են սառույցին, այդ մարդուն է կտեղ դրել, ոչինչ չի ասվում, ով է համաձայնվել ինչ հայտարարության հետ, ում ինչ եք ցույց տվել, ում ինչ եք ցույց տվել, Թուրքիայով, թուրքերով շրջապատված 40,000 արցախցիների վճռականությունը ասեմ, թե ձեր թայֆաբազությունը այդ բեմով, այդ կոնֆերանսիով, այդ ամբիոնով, այդ ձեր միկրոֆոններով ու այդ ձեր իբրթը չգիտեմ ինչերով, չասենք դրա մասին։ Այդքան մեզ անուններ կպցնեք, ձեզ ձայներ բերած, ոչ թե հաշված է, որակ, կատարյալ նվիրումով, ուրիշ ոչ մի բան, ինձնից մենակ լավ բան եք տեսել, իմ հասցեին էշություն գրողները, ինձնից միայն լավություն են տեսել, ես իրենց ասել եմ, արի հետս լայվ արա, արի միացնեմ խոսա, արի թող քո խոսքը լսելի լինի, սենց աշխատեք, նենց աշխատեք, այդ սաղ լսել են, լսել են, լսել են, միաժամանակ իմ անունը կցելով, որովհետև ես չեմ անցնում պրկիչի տրի տակով, ես չեմ գտնում, որ Հիսուսից ուրիշ բացի ինչ-որ պրկիչ կա, ես առհասարակ չեմ ուզում ինձ փրկեն, ես ինքս չեմ ասում ես փրկիչ եմ, բայց այդպես եք դուք աշխատում, նման աշխատանքի արդյունքը սա է, որտեղ մենք ժեղ չենք ու մենք շատ ենք, դուք շատ էիք ուզում, որ ընտրություններից հետո ամբողջ ազգին որակավորեք ժեղ, ես ձեզ դա թույլ չեմ տվել, ունենալով ամենավորակյալ թուրը ձեր ձեռքին, գիտակից ազգի պատրաստակամությունը, աննկուն կամքը, կողքներդ կանգնելու, մինչև վերջ գնալու, դուք որոշել եք մեր ազգային ազատագրական այդ ցասումը, այդ պորտքումը, պատսիբյա քաշեք, փոքրացնեք, դարձնեք ինչ-որ խղճուկ դիմադրության, չգիտեմ ինչ, հանուն մանդատներով պարի, այդ մանդատներով պարը, ինձ չես կարա դու ուրիշ բան ապացուցես, քո անձին չի վերաբերվում սա, ձեզ ոչ մեկի անձին չի վերաբերվում սա,
Իմ երկրին դարձրել են տրյապկա, վրան ոտք են մաքրում ամեն օր։ Ինպես մարդկանց հետ աշխատելու նորմալ խոսելու փոխարեն, դուք ամենաշատը զբաղված եք մեզ ոտնակող անելով, որովհետև այդ բեմից պետք է ցատկեք ինչ-որ որակի կամ իշխանություն կամ ինչ-որ մի բան, դուք էլ չեք համոզելու, որ դա տենց չի, դա չեք կարում։ Որտեվ լեզվակրվի թեմա չի սա, սա գործ անելու կամ չանելու թեմա է, կարճ և կոնկրետ։ Չեք կարող ասել չկան ռեսուրսներ, չեք կարող ասել չկան մասնագետներ, չեք կարող ասել չկա կամք և գիտակցություն, որ չենք ցանկանում, որ թուրքը ամբողջապես գրավի Արցախը, հետո գրավի Հայաստանը։ Դա ձերը չի, այդ մենք ենք այդ օրակարգը ձեր ձեռքը տվել։ Ու դուք չունեք խոնարհումը ազգի առջև, դուք չունեք դա, դուք վերևից եք խոսում։ Պատասխանատվությունից խուսափելով, ինչը արտացոլվում է ձեր որևէ այդ կարևոր լրագրողական ցանկացած մոտեցում, պահանջում է կարևոր հարցերի պատասխան։ Ով, երբ, որտեղ, ինչպես, ճակի տրակի ում հետ, բայց այդ ինչպեսի մեջ համատնում։ Այս հարցերի պատասխաններ ձեր ոչ մեկի ելույթում չի հնչել։ Դուք բեմ եք վարձացել, ապացուցելու, որ մեկի ճառը ավելի հայրենասեր է, քան մյուսինը։ Այդքան ճառ գրել չին ես երկու տարվա մեջ։ Մկների ժողովի մարմնացում եք դարձրել ընդդիմադիր պայքարը, you have hijacked it from us, դուք առևանգել եք ընդդիմադիր պայքարը մեզանից, դուք դա մոնոպոլիզացրել եք, դուք դա փորձում եք ֆորմատավորեք, մեզնից սովորած երևույթները մեզ ծախեք, չգիտեմ քանի անգամ ավելի բարձր ինչ-որ գնով, և այդ մեկ գինը հայրենիքն է, հաթաթաները կապել եք, մարդկանց ժեղ անվանել եք, թուրք անվանել եք, ով որ չգա հանրավակի, իմ համար նա հայ չէ։ Դա ժս փյուրքից մեկը տենց գրել էր, այն որ սենց ծյոց։ Ամեն ինչ թողեցի, գնացի, այն ասել էր մայիսի 4-ին մաման լացացնում ենք։ Այդ նույն մարդիկ, որ պետք է մայիսի 4-ին մայրը լացնեին այդ էշու գլխուն և չլացուցին, ինչու նորեն պեմգել են գոր։ Ինչու նորեն իրենք պեմգել են, որ նույն մարդը, որ մայիսի 4-ին, այդ էշու գլուխին, ան ինչ որ պիտի ներ չրավ, ինչու նորեն ինքը պեմգել է գոր։ Նույն ուժը, որ հետ է գնաց ընդրության և սխալ դուրս եկավ, ինչու նորեն ինքը պեմգել է գոր։ Հայաստան կամ հայ ժողովրդի մեջ Սփյուռք կամ Արցախ ուրիշ մարդ չի գա, մարդիկը վերջացուցած են, մեծ էր գուսակցություններն և առաջնորդներու դակ բարգացներու թիվ են պիտի գա։ Առաջնորդի ընդանիքին դակ բարգացները հաբա, ոն պիրամիդ մն է ընդանեգան, հարսը պիտի ընդունես, տղան պիտի ընդունես, հարսին ինչ գիտնամ ինչը, դղուն ինչ գիտնամ ինչը, ինչու, ազ որ տարն է, ինչով գդարպեր վնատ այս շուկը լուխ են, ինչու նոր ենգել են գոր մեջտեղ, ինչ եք նորից բարձրանում։ Ոյ սորի, մենք ձեր չափող չունենք, չպետք է խոսենք, ոտե փողովա ամեն ինչ։ Հան Իշխան ջան, ինձ նույնիսկ կուպրոք են արել, ասում եմ, որ ես ենքան հարիվ եմ, իմ ամեն ինչը ես Մոսկվա թռնում եմ, Հայաստան թռնում եմ, հաց ուտում եմ և այլը, ես եմ վճարում, դու հասկանում ես ինչքան pervert կա այդ մտածելակերպում ձեր թիմում, որ ամբողջապես իր ռեսուրսով ապրող գործող մարդու վրա խնդում են, որ ինքն է իր ռեսուրսը, ինքն իրան տրամադրում, անում են, ինչ ինքը գտնում է ճիշտ, հասկանում եք, պարոն առաջնոր, դուք հասկանում եք, դուք ում եք աշխատացնում, դուք հասկանում եք, որ հնարավոր չի այդպես մարդկանց հետ անել հանուն հայրենիքի իշխանափոխություն, դուք հասկանում եք դա, այդ իմ անձին չի վերաբերվում մենակ, իրանց մենտալիտետի խնդիրն է։ Ես կին, ով վճարում է իր հացն ու կացը, ով ինքն է որոշում երբ գա, ոնց թռնի, որտեղից թռնի, ես ձեր թայֆի աչքին հարիֆ եմ, որտեվ իրանք սաղ պապա մամա ունեն, սաղ իրանց փող տվող ունեն, զանգող ունեն, ասես ինչի վրա ստատուս գրի։
Գրիանն հոգեխախտված է, ինքն է վճարում իր հացն ու ջուրը, բա ով պետի վճարի, հա, դուք եք վճարում, ինձ պետ չի ձերը, դուք սովոր չեք սենց, ոյ ձյաձյա պետք բոլորին, իսկ ձյաձերին պասլատանելու ձյաձերը նեղանում են, ուպսի, շատ ձյաձերին նեղանում են, ինք ինձ բլոկակցիլ Facebook-ում, լավ եմ արել, դուք սովորելու եք լսել մեր գիտակից հասարակությանը, ում արչև ենքան սխալական եք, մենք ձեր կաթարսիսի ճանապարհն ենք, դուք չերես մեզ եք մաքրվելու, ուրիշ ձև դուք չունեք, ու աստված շատ շնորհաշատ է, շատ շրայլ է ձեզ հետ, որ ձեր կաթարսիսի ճանապարհը մեզնով է բացում, ու անում է հանուն հայրենիքի, ոչ թե հանուն նրա, որ դուք այսպես բաբաթին եկեղեցին սարքել եք, այս քանա տերտերի տիրություն եք անում, այստեղ խաչքարների կան, այստեղ խաչքարների կան, այստեղ սարքեր այն, նո, որտեվ այս երկիրն է, այս հողն է սիրում, այստեղ, որտեղ ծնվել է մարդկային քաղաքակրթությունը, ձեր թիմակիցների համար, իմ այս խոսելա ձևը գժություն է, որտեվ ես հավատում եմ սրան, իսկ իրանք շուստրի հասկացող ծտեր ու տղեք են, որով հետև իրան կարոն ես բաները բերցնին, ձյազիս փողը վեկալ են, ընտի ճշտի մեջ ես բաները ասեն ժողովրդին, տենած դը բավոր հելն են բիմից ասեմ ես իդյոյց բան, տեսել ես բան սենց։ Ու մենք պետք է լրենք, պետք է ասեն, ոյ, միտինգը լավ է, ոյ, քիչ եկավ ժողովուրդը, պետք է կլնգենք ժողովրդին, կամ իշխան ջան, որ աստված ես ցիտում, հայարաքելական եկեղեցին ես ցիտում, որ ինչ բրոնի ժիլետ է, դու պաշտպանվելու ես? I don't think so. Մենք եկեղեցին պետք է պաշտպանենք, ես աննասունին այն բանով, բանից անելով. Ամեն կեր բոլորիս, ես եկել էի 4 ամիս, պատրաստ եմ եւ այլ եւ այլն, ասում եմ ես ֆանարիկը, եզի տղությունը, անմիջապես ձեր թիմից հաջորդ օրը, 3 հոգի, հելնում մտնում են ձեզ պատկանող մամլո միջոցի ստուդիա, այդ նույն մամլո միջոցը, որ ինձ բերելա, որ ես տենց օրակարգի եւ այլն Վանեսյանեյան, այսինքն երեք ժպտում էր նորմալ մարդավարի հետս խոսում են, այսօր 3 հոգի բերելա, հերթով ասում ասեք, որ աննն պարակտի չա, այո, նա պարակտի չէ, նա միայն քննադատել գիտի, նա ոչ բան չգիտի, նա միայն լայվ անել գիտի, այսինքն գցեք ռե, հանգարց գցեք, այլով դիմանը լիքը մարդ հետը նկարվել, ասել աննա ջան, եթե դու եկել ես, ուրեմն մի բան ելնելու է, ես եկել եմ, որովհետև դու եկել ես, եթե դու եկել ես, ուրեմն մի բան ելնելու է, ես է պետք է ծավ տամ, բենամուկի մեծ աստված բոլոր նրան ասել, ո, պետք է ալնեմ, ու ասեմ, դավայց է հայ ժողովուրդ, վեր կացեք, եկեք, իրանք չգիտեն, դուք 10 օրից իշխանապողությունը կը 3 ամսի, 4, իրանք չգիտեն, ամեն ինչ թողեք եւ եկեք, դուք մարդկանց ձեռ եք առնում, այդ ես էլ ինչքան ռեսուրս ունեմ, հելնեմ գամ, չգիտեմ ինչ բան, կամ սենց էլի, ու դուր չի գալիս թող կողքի հրապարակում, արեց Էդգար Ղազարյանը կողքի հրապարակով, բուկվալնում սմույսլ է, ինչ արեցիք, ծաղրի ենթարկեցիք, եկան իր տան արջև իր վրա հարցակում գործեցին, ինչ արեցիք, ծաղրի ենթարկեցիք, դուք անում եք այդ ինչ-որ գեղցու շուստրիություն, այս իդիաները, որ սենց առատորեն թափվում են դեպի ձեզ, դուք որոշում եք վերցնել կարը ձեր վրով, ձեր հակով սարքել, դուք եք տիտղոսավոր ընդի, դուք միայն դուք պետք ա լինեք, այն ինչ որ կեղծ է, պետք է կոչվի կեղծ, այն ինչ որ արդիական է, պետք է լինի հստակ, կազմակերպված, ունենա համակարգ, պետք է ունենա գործողությունների շտաբ, շտաբը պետք է գործի ռազմական ժամանակների ճշգրտությամբ, այսինքն պատահական մարդիկ չպետք է մտնեն, ռեսուրսը թափանցիկորեն պետք է տրամադրվի բոլոր կողմերի կողմից, թափանցիկորեն, հասանելի պետք է լինի ըստ ստորակարգված ճշգրտորեն պատասխանատվություններ կրող մարդկանց ընդունակությունների ու այդ պահի թելադրանքի, ինչ պետք է արվի։
Ոչ մի ավելորդություն, ոչ մի իմ ու քո ույթյուն, ոչ մի իմ մամլոմիջոցը, միայն իմ ձյաձին է գովում, ես մի մամլոմիջոցը, միայն այն ձյաձին մամլոմիջոցներ հրավիրում են միայն մարդիկ, ովքեր ձյաձ են գովում, ես մի ձյաձին կամ այն մի ձյաձին, մենք ձեր ձյաձերի վրա, լիվալի, մեզ հետաքրքիր չի. Հայրենիքը ձյաձերից վեր է, հայրենիքը ձեր թայֆաբազությունից, պաշտոնամոլությունից վեր է, և դա աքսիոմային է. Դա ոչ թե ծաղրի ենթարկելու թեմա է, դա ոչ թե հիհի հահայի թեմա է, դա ոչ թե այսօր 15 հոգով ինչ-որ անձի մասին կեղտոտություն գրեցինք, աղբդրեցինք, ուրեմն այսօր մենք լավն ենք, իրանք վատն են, երկու օր էլը տենց ձեր, տզրուկային կյանքը քարշ տվեցի երկու ուրուշի դիմաց. Այլ դա բարձրագույն արժեք է, որը մենք կորցնում ենք, երբ որ ձեր նման էժան փալասները, չգիտես ինչի հարկ են համարում, բեմել բարձրանալ և մարդկանց գլխին քարոս կարդալ։ Բաղկացած տողերից, մտքերից և իմաստներից, որ հենց այդ մարդիկ են ձեզ լուսաբանել, ձեզ փոխանցել շռայլորեն և ասել, խնդրեմ, դրոշը ձեռքիդ, առջև։ Վախում ես առջև գնալ, դրոշը փոխանցի ուրիշ մեկին, ներողությունդ խնդրիր, հարգանքի տուրքը տուր ժողովրդիդ։ Եվ ասա, որ դու Եվ որ հասկացար, որ այդքան էլ գեներալ չես, պատրաստ ես զինվոր լինելու և կանգնելու մարդկանց կողքին, ոչ թե ասելու, պետք է ինձ ենթարկվես, որտեղ ես եմ առաջնորդը։ Եվ եթե կուսակցական չի այս պայքարը, բեմի վրա չպետք է լինեն կուսակցական մարդիկ, դա միակ ակնհայտ ճանապարհն է, երբ որ դու ասում ես իմ հանրահավաքը կուսակցական չէ, որ բեմի վրա կանգնած են մարդիկ, ովքեր կուսակցականներ չեն։ Մի վախեցեք, իշխանության մեռածել չեն։ Ես սկզբից մինչև հիմա շեշտում եմ երբեք որևէ պաշտոնի ոչ մի բանի հավակնություն չունեմ։ Բոլորին ուղարկել եմ, ասել եմ ինձ երբեք պաշտոններով մի ասոցացրեք, ես վեր լուծաբանեմ, ես շատ ես կայֆ եմ ստանում իմ աշխատանքից։ Ես նկարիչ եմ, ես կայֆ եմ ստանում իմ աշխատանքից, ես լավ մամա եմ, ես կայֆ եմ ստանում լավ մամա լինելուց։ Ինձ ուրիշ բան պետք, ինձ հայրենիքա պետք, ինձ պետք հատեղ, որտեղ իմ երեխեն գիտի, որ ստեղ տունը, սա հայրենիքա։ Ես կարեմ դա անեմ, ես մենակ չեմ դա անելու, իմպես մի ամբողջ բանակ կա։ Ու մենք պաշտոն չվերցնելով շարնակելու ենք քաղաքացիական վերահսկողության այս ինստիտուտը լայվով լինի, խոսակցություններով և այլնով, և թույլ չենք տալու, որ մեր երկրի հետ կատարվի այս նույն զուլումը, այ հենց այդ բառով ու այդ բառից բխող իմաստում ենք, թույլ չենք տալու դա։ Ով ուզում է լինեք, քանի շենք, շինություն, բիզնես, հարս, թոր, տղա, աթոր, ինչ ուզում է ունենակ, դա չի որոշում հայրենիքի լինելիություն չլինելիությունը, այլ էս, ու մի ասեք, որ սրանից չկա, կամ եթե կա ու քեզնից փող չի վերցնում են հարիֆը, շաշա։ Եթե վիճակագրորեն տեսնում եք, որ չկա ձեզ հանդեպ վստահություն, ձեր ձայնի հանդեպ, ձեր խոսելա ոչի, ձեր ճարի, նուրբ խոնար ձևով, գեղեցիկ ձևով, փոխանցում ես դրոշը, մտնում ես զինվորների շարք, մենք ի տարբերություն ձեզ չունենք այդ պատկերացումը, այս ինչը ցույցին թողային, ինչը թող չգա, չգիտեմ ինչով չգա, հայ չի։ Ես չեմ եկել այդ ցույցի, ես հայ չեմ։ Ով չգա Նիկոլա, ով խոսա եսի մինչա, ով խոսա եսի մինչա, ինչ գեղեցի քաղաքակիր ճարեր եք տալիս ըտեղ այդ բեմից, ինչպես է պետք խոսել ընդիմության հետ, որ դուք դեմ չեք քննադատությանը, որ հասկանում եք, որ ձեզ հարգել սիրելով են մարդիկ ասում, really? Ձեզնից որևէ մեկը երբևէ հենց ձեր շարքերում փողով իմ մասին էշություններ գրողներին, քանի անգամ զանգած ասած կա մի հատ ջնջի եթիմությունը։ Ա, քանի որ ես հարիֆ եմ, շաշ եմ, ինքս եմ ամեն ինչը վճարում, ինչ ուզում եք գրեք, մեկա էտի դեբիլը։ Սա է ձեր պահվածքը, իմ նման մարդկանց հանդեպ վերաբերմունքը ձեր կողմից, անաչար քաղաքացու աչքից
Աննկատ չի մնում, մարդիկ ամեն ինչ են տեսնում, մեր ազգը ամեն ինչ է տեսնում, ես ձեզ ամռանը հունիս ամսին, Գյալըփի արած ամբողջական վիճակագրություն եմ կարդացել, որտեղ հասարակությունը ասում է, Նիկոլն էլ է պրոբլեմ, դուք էլ եք պրոբլեմ, իսկ ընդհանուր հայ ազգը 86%-ով իր կազմով չի ցանկանում ոչ Հայաստանի թերքացում, ոչ Արցախի, չի ցանկանում թուրք տեսնել Հայաստանում, դուք ասում եք չէ, մարդը ինձ ցույցին չի գալիս, որտեղ ինքը ուզում է թուրքը գա։ Նո, դու ես ասել կամ ես կամ ոչ ոք, դու ասում ես կամ ես կամ թուրքը, Նիկոլն էլ է այդ ասում, ու թուրքն է առաջ գալիս, ես ամբողջ պրոցեսում թուրքն է առաջ գալիս, ես իմ լայվերից է, որս գեոքաղաքական վերլուծություն չեմ տարիս, ոտև ես Վագխանալյան, որ դուք եք ստեղծել ու մեջը խորտակվում եք, ու խորտակվում ենք մենք ձեր հանցավոր անգործության հետևանքով, ձեր ստեղծագործությունը, այդ մենք չենք ստեղծագործել։ Վաղը, Իշխան ջան, եթե ես տեսնեմ տեքստեր, որտեղ ես մի շիկի ագենտ եմ, Վատիկանի պատվալներից Հռոմի Պապը ինձ ուղարկելա չգիտեմ ինչ, ես դեբիլ եմ, ինչ-որ տենց բաներ ունեմ, ինչ-որ երեխեքս չգիտեմ ինչ են, ես եսի ինչ եմ, ես այդ համարելու եմ, որ ձեր սաղ դաշինքը, ինպես քաղաքացիների մասին, այդպիսի կարծիք ունեմ, դուք այդպես եք մեր հետ վարվում։ Ես չեմ կարա ինձ անպատվողին, իմ ընտանիքին կպնողին, իմ անձին կպնողին, կողքը գամ կանգնեմ, ես չեմ կարա քեզ զինակից լինեմ, եթե դու իմ մեջքի հետևից ամենա ճղճին բաներն ես խոսում, ես չեմ կարող հավատալ քո միասնականության խոսքին, երբ որ դու միասնականություն խոսելիս իմ քաղաքացիների պես մարդկանց դեմ մի ամբողջ բակ օֆիսը աշխատում, որպեսի գրի ամենամեծ հնարավոր զիբիլը, դա միասնականություն չի, դա շուլերությունը, դա գեղցու շուստրիությունը, մենք արդեն ունենք գեղցի շուստրի, ես գիտեմ, որ դուք իրա հետ աշխատելով, իրան իշխանության բերելով, հետը հաց խորոված խաշ և այլ տմբլտաշ առած լինելով, ատենց մի քիչ ատենց տարելա էլի ձեզ, ինքը բաբշե տենց է, ինքը կեղտոտ է, ինքը անձի միդասը, միդասը ինչին կպնում էր ոսկի էր դարնում, սա անձի միդասը, սա ինչին կպնում է դարնում է Իջևանի չմաքրված պապենական արտակնոց, դուք այդ արտակնոցի բուրմունքը տարածող երևույթներ եք, ինքն էլ է այդպես հասել, մի կողմից եկեք միացեք, մյուս կողմից հետևից դանակ խրելով, կեղտեր խոսելով, կեղտեր գրելով, ինքը հետ է, դուք էլ եք այդպես աշխատում, ես քո ինչին միանամ, ես քո որ ճառը ընդունեմ, ես քո որ խոսքը ընդունեմ, ինչ միասնականություն, ինձ սովորած բառերը, որ հելնում ես մի քիչ ավելի մեծ պաթոսով, չգիտեմ որտեղից խոսում ես, ես քո ինչին միանամ, ձեզնից տարիքով մեծ, ձեզնից ավելի շատ երեխա ունեցող, ձեզնից լիքը ավելի շատ բաներ արած մարդ, ու ընդեղ լիքը այդպես, ընդեղ վիրաբույժներ կան, ընդեղ պրոֆեսորներ կան, ընդեղ արվեստագետներ կան, մտավորականներ կան, ովքեր ձեզ նայում են, դուք չեք հասկանում ինչ է նշանակում ակնածանքով վերաբերվել մարդկանց։ Եթե դու քո իզգրածին հավատում ես, դրոշդ կփոխանցես ոչ կուսակցական մարդկանց, ովքեր կկարողանան ճիշտ ձևով ուղղորդել այն ռեսուրսը, որը պետք է իրականացնի կարևորագույն խնդիրը, ոչ թե վաղ թե ուշ, այլ կոնկրետ ժամանակահատվածում, կոնկրետ գործողություններով, կոնկրետ զիբիլի իր պապու արտակնոց ուղարկելու գործընթացը, այդ պետք է լինի, սիրում ես հայրենիքը, հարգում ես մեզ, դա արեք, դա պետք է արվի, այստեղ մերս եք հասցրել, դա պետք է արվի, ուզես չենք ասում հեռացեք, ասում եմ արի, կողքս կանգնի, ես չեմ ասում, ես եմ առաջնորդը, ինձ պտի ենթարկվես, չէ, արի կողքս կանգնի, քոչարին հավասարների պար է, հայկական քոչարիում կանայք ու տղամարդիկ նույն շարժումներով են պարում, են իրական, Յարխուշտան կին ու տղամարդ են պարում, ես մշեցի եմ, ես ոչ սիրում եմ ինչ-որ մեկի գլխին նստել, ես ոչ ընդունում, որ մեկը գա իմ գլխին նստի, ջոգիր, կապիշը, այդ ձեր բակ օֆիսը հանում ռադեկանում, ուսիկ պուսիկ այսենց նստում եք ու գործից հասկացողների եք լսում, քանի չեք լսելու, ստո դյավոլը նպատը,
Եթե դուք չեք լսում, ոչ ոք շահագրգռված չի ձեզ լսելու, ու ձեզ չենք հանդուրժելու, եթե դուք այս նույն էշը քշեք, արդեն վսյո, վսյո։ Ես չեմ թույլ տալու, որ նա ծաղրի ենթարկի իմ հայրենիքը, ամեն տեղ գնում ենք Սփյուռքում, որտեղ ճամփորդում ենք, գլուխներս կախ, չգիտեմ ինչ վիճակներում։ Ես քեզ թույլ չեմ տալու, դու իր կյանքը երկարացնես։ Ես վերջի խոսքն եմ ասում, գնամ։ Ու դուք այդ հանրահավաքի վերջը ասում եք։ Այսպիսով ամփոփում ենք մեր հանրահավաքը։ Կհանդիպենք շուտով։ Երբ այդ շուտովը, ինչի մասին այդ շուտովը։ Ինչ շուտով, երբ եմ հանդիպում։ Նույն հարցը երկու տարի է տալիս եմ, ասում եմ, այս նոյեմբերի 5-ը ինչով ավելի վատ, ինչ-որ շուտովից, ինչ-որ շուտով որ գալու եք մի օր, ինչ-որ ավա, ինչ, ասենք, չով վինա պյատվը նեյբրյա, էլ ինչ մեղքագործել նոյեմբերի 5-ը, ինչ մեղքագործել ցանկացած ամսվա 5-ը։ Դուք եք պրոբլեմը, երեխեք, ու դուք եք ձեզ այնպես պահել, որ դուք դառնաք պրոբլեմ։ Ես մինչև վերջ եմ ձեզ սատարել, ամեն կերպ։ Դուք ճշմարտություն լսելու ընդունակություն չեք դրսևորել, որևէ պահի, ձեր համար, ինպես մարդը, եթե լուզրա, դեբիլա, ատենց, իշաշա, հարիֆա եվ այլն, ժողովուրդը ձեզ չի վստահելու, ես է ձեզ հստակ եմ ասում, ես չեմ ասում, ես ժողովրդի կողմի, ժողովրդի, նո, ես հոգով ընդեղից եմ, իմ մեջը, այդ մութու ցուրտը, այդ իմ մեջը, ես երբեք այդ չեմ մոռանալու, այդ իմ մեջը, այդ իմ 94-ի գարունը, որ բացվեց, ու ես տեսա մեր բակում քայլող մարդկանց, ովքեր ռազմական արդյունաբերության աշխատողներ են եղել տարիներ շարունակ, ու ես իրանց տեսա թափված ատամներով նիհարած, իրանց հագուստները այնքան լայն իրենց մարմինների վրա, ոնց որ իրանք կախիչ լինեին ու կախիչ վրա ինչ որ անձրևանոցներ ու հագուստներ են կախված։ Ես կյանքում չեմ մոռանալու կերոսինի հոտը դա սովորելուց, կամ որ մազերը գազով էին, գազը բացում էինք, միացնում էինք, վառում էինք, որ մաս չորացնենք, քայլելով ձմռանը գնայինք դասերի։ Ես այդ մարդն եմ, ես դա ոչ թե ասում եմ, որովհետև ես ինչ-որ սենց ուզում ասեմ, տարապյալ մութը ցուրտնո, ես գտնում եմ, որ դա մեծ նվերա, որ դա զենքա ինձ տվել, ու իմ պեսներին մեզ զենքա տվել, մենք գիտենք ինչի համար ենք էտ անում, մենք գիտենք ինչի համար է դա, և ես քանի էտ իմ մեջ պահում եմ, ես էլի կարամ հաղթեմ, դրա մասին է եղել այդ խոսքը, ես այս ժամանակ հավատք եմ ունեցել, իմ մեջ եկել է տենց Ազարենյա, է որ 15 կիլոմետր քայլել, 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 քայլել է եմ համար սանից տուն ձմեռներով, ու ես տեսնում էի կատարյալ սնանկություն, հասկանում եք, ոչ թե ինձ դժվար էր 15 կիլոմետր, ինձ դժվար էր տեսնել ինչ է կատարվել իմ քաղաքի հետ, այդ 15 կիլոմետր, իմ ավիրված քաղաքը, իմ զաբակներ, հայրեր, եղբայրներ, տղաներ կորցրած, իմ քաղաքը, դագաղները դռների առջև, դատարկվող տները հեռացող, օդանավի տոմսի դիմաց, տները դատարկած գնացածները, այդ իմնը, ես իրանից չեմ վախենում, ես իրանով չեմ սկում, այդ անկուսակցականությունը, ձեր տիրում մայրիկը, ինքը ճար չի, ինքը ամյոն չի, ինքը միկրավոն չի, ինքը կուսակցական թմբուկ չի, ինքը ձեր խրողթ, կեղծ տոնայնություն, ձեր ձայնին ավելասնող կեղծի գչի, ինքը լացա, ես եկել եմ տուն այդ խղճուկ վիճակը, որ մեր քաղաքն էր, ու կապչուն էր կենտրոնից մինչև Չարբախ, քայլես, այնքան թաղամասերով, այնքան խավերով ես անցնում, բոլորը նույն կերպ տարապյալ էին, բոլորը մեզ ցավն ու հույսը միաժամանակ միաբանել էին, ու սիրուն էր իմ քաղաքը տենց, իրա ցավով, իրա հույսով, ինքը սիրուն էր իրա ոգին,
Աստվածատուր էր, ձեր կեղծի գջի արա, ու ես եկել նաց եմ եղել, ասվեմ ինչի եմ մարդկանց հետը, ինչ են արել ես մարդիկ, ասենք Աստված ջան, ինչ են արել ես մարդիկ, ես կան դագաղ, ես կան, ինչ են արել, ու իմ մոտ պենց միտք է կավ, պենց, որ սա փորձությունը, որը պետք է լինելու ապագայում ավելի մեծ կռիվ տալու համար, ավելի կարևոր, որտեղ ոչ մի փորձություն հենց այնպես չի գալիս, ամեն փորձություն ինքը ոչ թե դաս է պատժի իմաստով, ինքը քեզ տալիս է նավկի, ինքը քեզ տալիս է նենց մի հատ ուժ, նենց մի բան, որը չունի թշնամ, ինքը քեզ տալիս է առավելություն թշնամու հանդեպ, դուք երեխ եք, չեք թողում, մենք այդ առավելությունը, ինչ ասեմ, մեր սրտին դրած գնանք անենք այն ինչ որ ճիշտը, ուի զավյազնի չեմտը, չեմ դատում ես ձեզ դրա համար, ես հասկանում եմ, որ չեք կարողանա ատենց ձերբազատվել դրանից։ Հանձնեք դրոշը ոչ կուսակցական մարդկանց, ապացուցեք գործով, որ դուք իրոք միասնականության մասին եք։ Մի մոնոպոլիզացրեք այն ինչ-որ մեզ հայրենիքը, այդ մենակ ինքնիշխան տարածքի և այլն մեկ դրա մասին չի, այդ զգացողություն, այդ վալնայա, այդ մեր մեջը, իմաստ կա, որ մենք դեռևս այն 90-ականներից դրսերում ապրողներ, մենք բոլորս ես վալնայի մեջ իրար հետ կապված ենք, մենք ընդունակ ենք անելու շատ ավելի մեծ գործեր ու մեր հայրենիքը շատ ավելի ճիշտ տարածքով ապահովել, դրա համար այդ ամեն ինչը մեզ տրվել, ուրիշ ոչ մի բան ստեղ չկա, ու ոչ էլ մի բերեք Նիկոլի հետ հաց կիսած, տեր հայր կանգնացրեք բեմին, ինձ ծախեք որպես չի, մի արեք, պերմեխ ինքը չը պետք ագար, այդ քանի իմանալով, ու դուք այդ արել էիք, ոպես տրախով կա բրոնի ժիլը թասկանում եք, այդ նույն սերիայիցա ոնց որ երեխեք ցիտելը, այդ նշնակում ավսյո, դուք ուրիշ արգով եք, ոչ իվա չունեք, ինքներդ ոչ ինչ չեք անում, ուրիշներն չեք թողում, հետնել ասում եք, կարակ, եկեք արեք, գալիս են անել, խանգարում եք, ամեն է ճղճիմ ձևերով, սո, կամ խաչը վզներից հետ կհանեք, կամ է տրուսիկը կհակնեք, հեղավ, հերիք հեղավ, հերիք հեղավ, են ինչ-որ ճշմարտությունը ձեզ ասվումը բաց սրտով, հելնեք, պիտակավորեք, պարակ չողականություն, չգիտեմ, հերիքա, ձեր մայլեքը չի, ձեր կուսակցությունը չի, ձեր գրասենյակները չի, ձեր թայֆեքը չի, ես են ազգնա, ում հետ դուք հաղորդակից չեք, չեք կարում, այդ չի նշնակում, որ չկան նրանք, ովքեր կարող են հաղորդակեզ լինել, կանք, պիտի լինենք ու դեռ շատանանք, սա է, ինձ թվում է, ով պետք է, ինչ պետք է հասկացավ, ես պատրաստ կլինեմ ամեն պահի միանալ այն պայքարին, որը իր մեջ ենթադրում է վերջնական գործողություն, ացած ծապ, ծլնգոց, մեջը զնգոց, ես ինչը ճարգրեց, են ինչը ճարխոսած, ես ճարը ճարին պատասխան է, ճարը պուջի վեցապիս է պատահել է մետաբիրը, չի լնելու, ոչ չեմ ուզում է լայվան եմ, ես ուզում եմ կայլը, ես ուզում եմ գործ, ես իմ հայրենիքը հետ բրել եմ ուզում, ես կան բան, բեզ աբիտ, ես ձեզ երբեք աբիդայի մեջ թողած չկամ, միշտ հակառակն է եղել, հուսամ, շուտով ինչ-որ տենց մտքի լուսավորում կունենաք դուք էլ, հասկանաք ինչի համար է ազգ պատրաստ հավաքվի, հանուն ինչի ինչ ձևով մինչև ուր գնա, օքե, ով էլ որ տենց էլի, կկպնի ինչ-որ ինձ բա, ձեր մմզն էլ, ձեր պպզն էլ, ձեզ փոխտվող ձյաձերն էլ, ձյաձերի կնանիք էլ, ձյաձերի ընտանիքներն էլ, սաղըդ կրողի ջհաննամ վեք գնակ, պրծնենք, այսքանը, պաչիկներ, պակա, մերսի։